Երեկ երեկոյան ջրաքալույցի պատարագին հայ առաքելական աշխարհը ստացավ Քրիստոսի հրաշափառ հարության ավետիսը, իսկ այսօր առավոտյան հայոց եկեղեցիներում մատուցվող զատկական պատարագին հնչեց ամենայն հայոց կաթողիկոսի հայրապետական պատգամը։ Հայրապետական ամփովանու տակ նաև երկրի նախագահներ։ Ամփովանին բռնելու պատվին այս տարի արժանացել են Կառավարության բարեգործական ծրագրերի համակարգման հանձնաժողովի նախագահ Սիմոն Տեր-Սիմոնյանը, Արաբկիր բժշկական համալիրի տնօրեն Արման Բաբլոյանը, Արդարադատության նախարարության քրեակատարողական վարչության պետ Արթուր Օսիկյանը եւ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հարցերով մշտական հանձնաժողովի նախագահ Արտակ Զաքարյանը։ Որպես առաջին քրիստոնյա, որպես հավատացյալ, ճշմարիտ հավատացյալ ժողովուրդ, մենք մեր հոգևոր արժեքների եւ ինքնության կարևորագույն առանցքի տերն ենք եւ շարունակելու ենք լինել այդպիսին, առաջնորդվելով Մայրաթոր Սուրբ եկեղեցով, հավաքվելով եկեղեցու շուրջ եւ նախանձախնդիր լինելով մեր քրիստոնեական բոլոր արժեքների նկատմամբ։ 15 տարի, որ մասնակցում եմ այս ամեն արարողություններին եւ Քրիստոսի ծննդյան եւ Զատիկի հարության, մեծ Զատիկի եւ միշտ ավելի շատանում են ժողովրդի հոսքը դեպի եկեղեցի։ Ինչպես միշտ Զատկին Սուրբ Էջմիածինը հազարավոր ուխտավորներով է լցվում, այդ թվում եւ օտարազգի, ովքեր հոտնկայս մասնակցում են պատարագին։ Հավատացյալները 48 օր պահքի մեջ գտնվեցին, պատրաստեցին իրենց մարմինն ու հոգին Սուրբ Հարության տոնի հաղորդությանը։ Գիտեք, եթե մենք ապրում ենք այդ ամենը լիարժեքորեն, այդ ժամանակ է, որ մեզ համար իմաստ եւ բովանդակություն են ստանում Տիրոջ այն խոսքերը, որ ես եմ խաղաղությունը, որ ես եմ կյանքը, ես եմ հարությունը եւ ճանապարհը։ Այդ ժամանակ է, որ մենք հասկանում ենք, թե ինչ է նշանակում ես եմ բարի հովիվը։ Այդ ամենի լույսի ներքո է, որ մեզ համար կարծեք թե գաղտնազերծվում է, բացահայտվում է Տերը իր ողջ խորությամբ, իր բովանդակությամբ եւ քրիստոնեական մեր հավատքը իր ողջ գրավչությամբ եւ քաղցրությամբ, որովհետեւ այն իսկապես ամենքիս համակում է այդ բերկրանքով, եթե մենք իրապես զգում ենք, եթե մենք ապրում ենք այն, ինչ որ Տերը մեզ ասում է։ Եվ եթե մենք ապրում ենք այդ ամենը մեզ համար միանշանակ դառնում է կյանքի զորություն։ Հարության տոնը հայ կյանքի համար այս տարի հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի նախաշեմին կրկնակի խորհուրդ ունի։ Քրիստոսի հարության հրաշքը շեշտվում է ոչ միայն առանձին անձերի կյանքում, այլ նաև մեր ամբողջ ժողովրդի, որ տարերի փորձություններից, մահերից ու ցեղասպանությունից հարություն առավ։ Եղանք խաչյալ վշտահալած, բայց ոչ հուսահատ, վիրավոր, բայց ոչ տկար, աշխարհասփյուռ, բայց ոչ անհայրենիք, ասաց հայոց հայրապետը զատկական իր պատգամում։ Խաչելությունն աշխարհում պետք է հաղթահարվի ու փոխարինվի հարությամբ։ Այս միտքը եւս հայրապետի զատկական պատգամից է, որում գլխավորապես տեղ էր գտել հայ ժողովրդի հույսի ու հարության թեման։ Խաղաղություն, Հայերի ճանապարհը Գողգոթայի ճանապարհ է հիշեցնում։ Մեր ժողովուրդը Հիսուսին խաչակից է եղել, բայց հաղթահարել է հալածանքներն ու կոտորածները եւ վերածննդի հույսը վառ պահել։ Մենք այդ հարության հույսով ապրեցինք եւ այսօր վերընձուղվեցինք այլևս թե Սփյուռքում եւ թե հայրենիքի փոքրիկ այս հատվածի վրա, որով որ հավատացինք այն սերմնահատիկին, որը ընկնելով հողի մեջ պիտի պտղաբերի, եւ մեր նահատակները հենց եղան այդ սերմնահատիկը, որոնք որ պտուղներ առատ տվեցին եւ այսօր մեզ մղում են, որպեսզի մենք ավելի զորեղ լինենք, ավելի ամուր լինենք մեր հավատով եւ ամեն ջանք ի գործ դնենք, որպեսզի այն հայրենիքը, որը մեզ տրված է ի պահպանություն այսօր, մենք կարողանանք լավագույնս փայփայել, զորացնել, ամրապնդել մեր աշխատանքով, մեր ջանքերով եւ մեր նվիրումով։ Այս ամենի մեջ անշուշտ Սուրբ Հարության տոնը մեզ նախ եւ առաջ կոչ է անում պատասխանատվության եւ հանձնառության։ Հատկապես այս տարի, հատկապես այս ապրիլին ես պատգամի տեղ եմ ընկալում ավելի շուտ,
որ մեր ամբողջ ժողովրդին են խոհած։ Իմ պատկերացումի համեմատ հետևյալը, որ ավելի համախմբվենք, ավելի զորացնենք թե մեր երկիրը, թե մեր ազգը ընդհանրապես։ Երկիրը ներկա տարածքում նկատի ունեմ եւ ազգը ամբողջ աշխարհում։ Ավելի կազմակերպված լինելով բարեկեցիկ եւ հզոր հայրենիք ունենանք։ Անդրադառնալով հայոց ցեղասպանության համընդհանուր ճանաչմանը եւ դատապարտմանը, հայոց հայրապետը նշեց, որ շարունակում ենք պայքարել արդարության հաղթանակի հավատով։ Երկիր մոլորակի վրա խաղաղությունն ու համերաշխությունը մնում են չիրականացած երազանք, եւ որ եղեռնագործությունների համընդհանուր դատապարտման գործում պետություններն ու ազգերը պարտավորություն ունեն։ Աշխարհը միշտ չէ, որ ունկնդիր է Քրիստոսի բերած խաղաղության պատգամին, ուստի մարդկությունը պարտք ունի սրբելու աշխարհում ծովացող արցունքը, լուսավոր մանկություն երազող երեխաների անօգնական հայացքների ու լացի առջև լրացնելու մահաբեր զենքերի չարիքը, ասաց կաթողիկոսը։ Վեհափառի զատկական պատգամը ներկայացնում ենք ամբողջությամբ։ Անուն Հոր եւ Որդվո եւ Ոգին Սրբո ամեն։ Այսօր հրեշտակ երկնից իջյալ տան Զավետիս մարդկան, հարյավ խաչյալն եւ հարույս ըզձեզ ընդինքյան։ Սիրելի հավատավոր զավակներ մեր ի հայրենիս եւ իսփյուրս, Քրիստոսի հրաշափառ հարության ուրախությունն է վերստին թևածում մեր հոգիներում։ Վերտրում ենք յուղաբեր կանանց նման, ովքեր թափուր տեսան փրկչի գերեզմանը եւ հրեշտակներից լսեցին նրա հարության ավետիսը։ Ցնծում ենք Վերնատանը հավաքված առաքյալների եւ Էմավուսի ճամփորդների պես, որոնց հարուցյալ Տերը երևաց եւ փարատեց նրանց տարակույսներն ու տրտմությունը։ Հարության լույսի շողերով այլևս լուսավորված է խավարյալ երկինքը, թոթափված են խաչելության վիշտն ու տխրությունը, բացված է դրախտը, խորտակված է դժոխքը, պարտված է մահը եւ հաղթանակած կյանքը։ Քրիստոս փրկիչ մեր Տերը խաչի վրա իր զոհագործությամբ եւ հրաշափառ հարությամբ մարդկության համար դարձավ փրկության պատարագ, որ բաշխվում է ամենուր հավատքով ընդունողներին։ Տերունական անգին փրկագործությունը երկնից արքայությունը ժառանգելու շնորհին է արժանացնում հավատացյալ հոգիներին, ինչպես եւ շարականագիրն է ասում, հարյավ խաչյալն եւ հարույց ըզձեզ ընդինքյան։ Մեր ժողովրդի ընթացքը պատմության հոլովույթներում հաճախ եղավ նմանություն Քրիստոսին։ Հաճախ չարչարանած Գողգոթա բարձրացանք, խաչակից եղանք Տիրոջը եւ նրա հարության հավատքով հարություն առանք։ Տիրոջ շնորհով մեր ժողովուրդը հաղթարեց իր դեմ մոլեգնած դավերն ու ավերները, հալածանքներն ու կոտորածները եւ վառ պահեց հույսը իր վերածննդի, իր ապահով ու լուսավոր կյանքի։ Քրիստոսի սուրբ հարության լուսապայծառ տոնի այս հիասքանչ օրը մենք աղոթում ենք նաև ցեղասպանության մեր նահատակների համար։ Մեկ դար առաջ էր, երբ մեր ժողովրդի զավակները հայ եւ քրիստոնյա լինելու համար անլուր տառապանքներով ցեղասպանության ենթարկվեցին։
Նրանք նահատակության պսակն ընդունեցին առաքյալի խոսքի ճշմարտությունն ունենալով իրենց սրտում։ Եթե մեր այս հողեղեն տունը, որ մեր մարմինն է, ավերվի Աստծուց շինված անձեռակերտ հավիտենական տուն ունենք երկնքում։ Աշխարհին ողջ մարդկությանը մեր ժողովուրդը իր նահատակությամբ եւ իր հարուցյալ կյանքով վկայեց հարության հրաշքի ճշմարտությունը։ Եղանք խաչյալ, եղանք վշտահալած, բայց ոչ հուսահատ, եղանք վիրավոր, բայց ոչ տկար, աշխարհասփյուր, բայց ոչ անհայրենիք։ Կորուցյալ հայրենիքի սերը սրտում մեր ժողովուրդը պատմական Հայաստանի արևելյան հատվածում վերակերտած պետականության ներքո եւ Սփյուռքի համայնքներում նոր կյանք վերընձուղեց, հավաստելով, որ իր կենաց ծառը հավատքի անսասան վեմին արմատացյալ կենսատու զորությամբ պտղաբերում է եւ ազգն ու հայրենիքը շենացնող զավակներ ծնում։ Հայոց ցեղասպանության համընդհանուր ճանաչման ու դատապարտման համար մեկ դար պայքարեցինք եւ շարունակում ենք պայքարել արդարության հաղթանակի հավատով։ Աշխարհը երբեմն լսեց մեզ, երբեմն անտեսեց, որովհետև միշտ չէ, որ ունկնդիրը եւ հավատարիմ Քրիստոսի բերած խաղաղության եւ մարդկանց մեջ հաճության պատգամին։ Ի հետևանս, որի մարդկության նորագույն պատմությունը կրկին մթագնեց նոր ցեղասպանությունների եւ պատերազմների խավարով։ Այսօր էլ մարդկային կյանք ալեկոծվում է հակամարտություններով ու այրունահեղություններով։ Մարդկության օրրան երկիր մոլորակի վրա տենչալի խաղաղությունը, համընդհանուր հաճությունն ու համերաշխությունը տակավին մնում են որպես չիրականացված երազանք։ Աստված մահ չի ստեղծել եւ նա չի ուրախանում ողջերի կորստյան համար, ուսուցանում է աստվածաշնչյան իմաստությունը։ Ավելին, խաչյալ եւ հարուցյալ իր միածին որդու միջոցով Աստված պարգևել է շնորհը մահվանից հառնելու, որը պարտավորեցնում է ազգերին եւ պետություններին միասնական ու միահամուռ կամք դրսևորել, կանխելու համար մարդկության խաղաղությունն ու բարօրությունը վտանգող սպառնալիքները, առավել նախանձախնդիր լինելու արդարության ու ճշմարտության հաստատման, եղեռնագործությունների համընդհանուր դատապարտման գործում, այլապես աշխարհի չարաղետ ընթացքները պիտի շարունակեն առաջնորդել մարդկությանը դեպի նոր ողբերգություններ։ Մարդկությունը պարտք ունի սրբելու աշխարհում ծովացող արցունքը, լուսավոր մանկություն երազող որբ ու կարոտյալ երեխաների անօգնական հայացքների լաց ու ծիճի առջև լրացնելու որոտները մահաբեր զենքերի, արմատախիլ անելու աղքատության չարիքը, խաչելությունն աշխարհում, այո, պետք է հաղթարվի եւ փոխարինվի հարությամբ։ Սիրելի բարեպաշտ հավատացյալներ,
Այսօր, երբ ունկնդիր ենք հարյավ խաչյալն և հարույցս ձեզ ընդինքյան ավետիսին, քաջալերվենք հոգվով, ապրենք, որպես Քրիստոսի հետ մահից վերհառնած ժողովուրդ, Քրիստոսին հավատարիմ և հարության զորությունն ունեցող ժողովուրդ, դիմագրավենք մեր կյանքի մարտահրավերները և նեղությունների ու դժվարությունների չարչարանած մեր խաչը ծաղկյալ դարձնենք, բոլորանվեր մեր ջանքերով, հայրենանվիրումի ու ազգանվիրումի նոր գործերով, ազգային, պետական, հասարակական մեր կյանքը, հոգևոր եկեղեցական մեր անդաստանը շենացնենք զիաստվածը մեզ է աներկբա հավատով և քայլենք դեպի վերելքի նոր հորիզոններ, դեպի հաղթանակը մեր արդար դատի։ Քրիստոսի Սուրբ Հարության տոնի խնդությունը մեր հոգում, մեր բարեմաղթանքներն ենք հղում առաքելական մեր Սուրբ Եկեղեցու նվիրապետական աթոռների գահակալներին, Արամ առաջին Մեծիտան Ընկիլիկիո կաթողիկոսին, Երուսաղեմի հայոց պատրիարք ամենապատիվ Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյանին, Կոստանդնապոլսի հայոց պատրիարք ամենապատիվ Տեր-Մեսրոպ արքեպիսկոպոս Մութաֆյանին, քույր եկեղեցիների շնորհազարդ հոգևոր պետերին, մեր Տիրոջ հրաշափառ հարության ավետիսով ողջունում ենք սրբազան արարողությանը ներկա Հայաստանի Հանրապետության նախագահ Տեր Սերժ Սարգսյանին և առաջին տիկնոջը, ողջույն ենք հղում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Տեր Բակո Սահակյանին, հայոց պետական ավականուն, մաղթելով արգասալի ծառայություն և նորանոր ձեռքբերումներ, հանուն մեր երկրի հզորության և մեր ժողովրդի բարօրության ու առաջնացի։ Մեր բարեմաղթանքները և օրհնությունն ենք բերում այստեղ ներկա հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահ Տեր Պերճ Սեթրակյանին և միության բարեջան անդամներին, ովքեր հայրենիքում անցկացնում են միության տարեկան համագումարը։ Սուրբ Հարության ավետիսով մեր օրհնությունն ենք բերում Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական առաքելությունների և միջազգային կազմակերպությունների ղեկավարներին ու ներկայացուցիչներին, մաղթելով գործոց հաջողություններ ի խնդիր մեր երկրների բարեկամության ամրապնդման և գործակցության, Քրիստոսի Հարության տոնի առիթով շնորհավորում ենք մեր զավակներին իսփյուրս աշխարհի և մեր Սուրբ Եկեղեցու ուխտյալ սպասավորներին, բերելով հայրապետական մեր սերն ու օրհնությունը և հայցելով զորակցությունն ու ամենառաջ շնորհները հարուցյալ մեր Փրկչի։ Աղոթում ենք, որ ամենակալն Աստված իր անսահման ողորմության ներքո պահպանի աշխարհը համայն, զորացնի մարդկանց սրտերում խաղաղության, արդարության ու ճշմարտության հոգին և օրհնի ապահով ու երջանիկ կյանք կառուցելու մարդկային ջանքերը։ Մեր հայցն ենք բարձրացնում երկինք, որ Տերը խաղաղ պահի մեր հայրենիքը և իր կենարար շնորհներով առաջնորդի ընթանալու դեպի կյանքի լուսավոր հորիզոններ։ Թող հարուցյալ Տիրոջ սերը և խաղաղությունը լինեն մեզ հետ այսօր և միշտ և հավիտյան։ Քրիստոս հարյավ իմերելոց։
Զատկական պատարագին մասնակցում էին նաև բարեգործական ամենահին կազմակերպություններից մեկի հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահ Պերճ Սեթրակյանը եւ միության 88-րդ համագումարի առիթով Հայաստան ժամանած անդամները։ Եկեղեցին է, որ մեզ մոդեցուն է մեր նվադակներուն եւ մեր հայրենիքին եւ մեզ համար ամենամեծ այսօր կողոնակություններ, որ գրցանք ներկա գտնվել զատկվա առիթով Սուրբ Պատարագին։ Ուզեցինք նոր մոդեցում ունենալ եւ հայրենի երդասարտությունը եւ մեր ներկայացուցիչները միասին կողովի բերելով նայենք, որ ինչ է մեր ավական։ Անշուշտ մեզ համար այս անկրվանին մենք այլևս կհավատանք, որ նախ սփյուռքը հայրենիքով է որ գաբրի եւ հայրենիքի հզորումը մեզ ամենակարևոր հարցն է։ Ճաշակես ցուրտ սրբությամբ, որի չյալ եսնից Քրիստոնյա աշխարհում հայկական խաչը տարբերվում է, այն ծաղկած է իբրև հարության խորհրդանիշ։ Հիսուսի հրաշափառ հարության տոնին վեհափարի ակնկալիքն է, որ հայ ժողովուրդը չարչարանքների իր խաչը ծաղկյալ դարձնի իր գործով ու ջանքով, շենացնի ազգային, պետական ու հասարակական կյանքը։ Նելի Ռաֆայելյան, Սուրեն Տեր-Գրիգորյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։